կասեք Փաշինյանին, որ հանդիպեք։ Լավ, վատ խոսք չեմ մտածել։ Տո Փաշինյանին էլ, տո մնացածին էլ, ափսոս աղջիկ ես, թե չէ լավ քայու էի։ Լավ էլի, ընդ անուն մի տվեք էլի։ Այսօր ինչ են ուզում Սյունիքի մեջ քո ճանապարհ բացեն, էդ էլ լոզունգ են արել, որ մտնեն Թուրքիա, Թուրքիայից Եվրոպա, ես իմ որտեղ։ Դե գերիներին ինչու բաց չթողեց Ալիևը։ Թրամփի նախագահ, Թրամփի փոխնախագահ ասեց, ես այդ հարցը լուծող եմ։ Բա ինչու չլուծեց։ Որ հանդիպեմ, ես կասեմ, որ ես 91 թվից որ ես ծառայում էի, տունը շատ փոքր էր, պարոն Փաշինյան, բայց այսօր չես գնահատում, ինչքան պատերազմ էր եղել, մասնակցել եմ ես, նույնն էլ իմ տղեն։ Ու ոչ չի մեզ կարող է պատերազմին էլ, 16 թվին էլ, 44 օրվա պատերազմին էլ իմ տղեն եղել Ջաբրայել, ես էլ հետն էլ ծառայել եմ։ Ինչը չի գնահատում։ Որ ամեն ինչ ունեմ այսօր, օրինակ իմ տղեն 44 օրվա պատերազմը, այսօր գլաները լցվել է, գնացեմ հիվանդանոց, գումար են ուզում։ Ոչ մի բան չեն, հաշվի չեն առնում։ Ջաբրայելի ծառայող զինվոր եմ ունեցել, հետն էլ հավասար ծառայել եմ, 15 օրվա զինվոր եղել, պատերազմը սկսվել է։ Այսօր տարել եմ հիվանդանոց, գլաները երեխուն խեղդում է, ասում է, այսքան գումար տաս, որ վիրահատեք։ Այսօր մտածում եմ, որ այդ գումարը որտից տամ, երեխու գլաները հեռացնեմ։ Որ Փաշինյանին հանդիպեք, ինչ կասեք։ Կարծում եմ, Աստված չանի հանդիպենք։ 18 թվին հանդիպել ենք, իրեն համար մի ամիս ուղիղ ես ներվերով հիվանդացել եմ, որ ինքը լներ, բայց հիմա հակառակը։ Փաշինյանին նախ ես չեմ ուզում հանդիպեմ, հետո որ հանդիպամ երկու բան կասեմ։ Ինչ, ես ինչ ան, ես չունեմ հանդիպելու, ինչ հանդիպեմ։ Որ հանդիպեմ, ասենք, ասեմ, դժգոհ եմ, ինչը կփոխվի։ Եթե իրավունքներից են խոսում, հա, ոնց է որ 120, 160 հազար ազգաբնակության զրկում են իրանց տեղաբնիկ, հա, սեփական ժողովրդին զրկում են սեփական եւ պատմական երկրում ապրելու պատմական եւ իր սեփական իրավունքից, ու դրանից հետո, այսքան բանից հետո, այսքան կոտորելու, ցեղասպանությունից հետո խաղաղությունը տեսնում եք դե, ոնց կարող է պատահի կողելենք էս իշխանությունից։ Իմ դիմաց խոսա, ինքը չի կարող իմ դեմը կայնը խոսա։ Ես ոչնչություն ինչ հարցնեմ, ինչ պիտի պատասխանա։ Թուրքին ինչ հարցնես Հայաստանի համար, որ լավը կամենա։ Ցանկություն չունեմ հանդիպեմ։ Փաշինյանին կասեմ, բարով եկար, բարով էլ եթաս։ Փաշինյանը ասելու բան չունեմ, Փաշինյանը ոչ մի բան չի անում երկրի համար։ Ես էլ ասելու բան չունեմ իրան։ Մի հատ ուրիշ ղեկավար լինի, որ երկրը կառավարի, ազգը հզորացնի, բանակը հզորացնի, եկեղեցուն տեր կայնի։ Կասեմ շուտ մեռի, ես ազգը պրծնի քեզնից։ Որ մի բան կասենք էլի, ինձ չէ որ չենք ասի, որ հանդիպենք կասենք։ Լավ բան կասեք, վատ բան կասեք։ Իհարկե վատը պետք է ասեցի։ Լավ բան ինչ է արել, որ լավ ասենք։ Ինչքան հող կար բռնեց, այդ տվեց։ Я тоже армянка, хоть и русскоговорящая. Нашему президенту надо быть внимательнее к своему народу, особенно к детям, к школьникам и к студентам, а также нашим пенсионерам. Он прекрасно знает, что на эту пенсию невозможно прожить в Армении. Цены растут, они и так высокие, понимаете? Очень много минусов, очень много минусов.